Ողջույն, Ֆակտոր TV-ն այսօր հյուրընկալել է գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանին։ Ողջույն, պարոն Գրիգորյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Պարոն Գրիգորյան, նախորդ շաբաթ տեղ ունեցավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի առաջին այցը Եվրամիություն, այնտեղ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի շրջանակներում վարչապետը տարբեր հանդիպումներ ունեցավ։ Կխնդրեի գնահատեիք այդ այցը, չհաշված այդ արարողակարգային ձեռքսեղմումները և ճանաչողական ընդհանեն այդ ողջունները, շոշափելի ինչ արդյունքներ կարող եք առանձնացնել, խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Նախ ուզում եմ ասել, որ ճանաչողական այց էր, այնուամենայնիվ պետք է հասկանանք, որ նոր վարչապետ ունենք, նոր կառավարություն, հեղափոխությունից հետո առաջի այցելություններ և Եվրոմիություն, և ՆԱՏՕ, քանի որ գիտեք այդ երկու կենտրոնները և ՆԱՏՕ-ի և Եվրոմիության գտնվում Բրյուսելում, միաժամանակ հանդիպումներ էին, և այս ղեկավարության հետ ՆԱՏՕ-ի և Եվրոմիության ճանաչողական էր, ընդունեցին, ես ինչքան հասկանում եմ, բավական լավ Նիկոլ Փաշինյանին, ուշադիր լսում էին այնտեղ, որտեղ որ երկարային հանդիպումները, որտեղ որ հանդիպումները ձեռք սեղմում էր նաև, ես տեսա, ընդհանուր առմամբ դրական, ուրեմն ընդհանուր առմամբ բավական դրական ֆոն էր, դա շատ կարևոր է, քաղաքական մեջ հաճախ դա ավելի կարևոր է, եթե համեմատենք, ասենք, կոնկրետ արդյունքներ կան, թե չկան, այդ առաջինը։ Երկրորդը, պարզա իրանք ուզում են հասկանալ, ում հետ գործ ունեն, նոր իշխանություն, նոր ղեկավարություն, մեծ ռեյտինգով մարդ եկավ, լեգեցին, պետք չի մոռանալ, որ և ՆԱՏՕ-ն, և Եվրոմիությունը, և Ռուսաստանը սովոր էին, որ վերջի 20 տարիա ոչ լեգեցին ղեկավարներ էին Հայաստանը։ Մարդիկ, ովքեր լուրջ լեգիտիմության պրոբլեմ ունենք, հիմա կարող ենք վիճել, քննարկել, աստիճանա լեգիտիմության, բայց վերջի 20 տարի ղեկավարները ունեն շատ թույլ լեգիտիմություն, ես չեմ ասում Սերժ Սարգսյանի վերջի իր պաշտոնավարումը, գրեթե լեգիտիմություն չուներ, ու մեծել գաղտնիք չէր, հիմա իրանք սկսեցին շփվել, հանդիպել մարդու հետ, որի լեգիտիմությունը, վստահությունը ազրակության մեջ շատ մեծ է, իրանք սովոր էին, որ ես ներեղություն եմ խնդրում այդ տերմին էի համար, որ կզած էին գնում, հիմա եկավ մարդ, որը լեգեցիմ է, ինչ-որ նաև հարցեր բարձացրեց, ինչ-որ պահանջներ դրեց, ունեք, որոնք կառանձնացնեք, ինչ կարևոր հարցեր բարձրացրեց, ինչ պահանջներ դրեց, որոնք այսպես ուշագրավ են համարվում։ Նու, նախ ուզում եմ ասել, որ համարում եմ շատ բավական հաջող այցելությունը, բայց Նիկոլ Փաշինյանը, որպես պետության ղեկավար, իր հարցերը բարձրացրեց, հիշում եք, ինքը ասեց, որ մենք ավելի ենք սպասում, ես ուղղակի իմ վերաձևակերպում իր ասացը, պարզա իր ասացը կարող եք ծանոթանալ, բայց ես կասեի այդպես, ինքը ասեց, որ իրանք մենք հայերս ավելի շատ ենք սպասում, քանի որ այն ինչ անում էինք Եվրոմիության հետ, օրինակ ծրագրերը, այդ ծրագրերը նախատեսված են նաև նախկին իշխանությունների հետ, բայց Հայաստանում նոր իրավիճակ է, նոր լեգիտիմություն ունեցող իշխանություն է, ու մենք ուզում ենք ավելի շատը, դա շատ լավ է, որ ինքը դա բարձրացրեց, ես համարում եմ դա դրական, բայց միտք ես ինչում է, նախկին ոչ մի իշխանություն Հայաստանի չէր ու ռիսկ անի, ասենք վերջի 20 տարվա, քանի որ եթե իրանք այդ հարցը բարձրացրեն, գիտեք իրանց ինչ կասեն, շնորհակալություն ասեք, որ ընդհանրապես դուք այդ աշխատում եք, գիտենք էլի ոնց եք ընտրվել, դուք միք մտածի, որ դիվանագիտության բաները, էթիկան բոլորը պահպանում են, եթե միջև դու չսխալվես, եթե սխալվեն նախկին իշխանությունները, ասում են ես ուզում ենք, այն ուզում ենք, ասեն գիտեք ինչ, մենք մոտավորապես գիտենք ինչ աջակցություն Հայաստանում ունենք, բայց Նիկոլ Փաշինյանը կարող էր բարձրացնել, ու եթե դուք նկատել եք, բավական լուրջ ընդունեվեց դա Եվրոմիության կողմից, ու այսօրվա պրեսկոնֆերանսը Արոնով Սվիտալսկում դրա վկայությունն է։ Կանդրադառնանք պարոն Գրիգորյան, Նիկոլ Փաշինյանը նաև ուշագրավ հայտարարություններ արեց Բրյուսելի օդանավակայանում լրագրողների հետ զրույցում, բացի այդ այնտեղ էլ ճեպազրույց ունենալով Բրյուսելում ևս հայտարարեց, որ իրենք հաճոյախոսություններ են լսել, սակայն քաղաքականության փոփոխություն ըստ վարչապետի չի նկատվել, և ասաց, որ այդ տոնայնությունը, որ իրենք զգում են այդ հաճոյախոսությունները, պետք է նաև քաղաքականության փոփոխության բերի, ինչը ըստ Նիկոլ Փաշինյանի դեռևս չկա։ Բացի այդ, ինքը ասաց, որ ակնկալում են, որ դրանք համապատասխանեցվի միմյանց, ինչպես եք գնահատում Փաշինյանի այս հայտարարությունները դուք, սրա մասին ինչ կասեք։ Ասեմ, ես համարում եմ այդ հայտարարությունները նորմալ, շատ նորմալ, բայց մենք բոլորս պետք է հասկանանք, և Նիկոլ Փաշինյանը, և մենք, Եվրոմիությունը և ՆԱՏՕ-ն բավական մեծ համակարգեր են ու բյուրոկրատական, մենք ուղարկեցինք մեսիջ,
տանք մի քիչ ժամանակ, որ իրանք դա մարսեն։ Ի վերջո մենք չենք ասում հեղափոխության ժամանակ, հեղափոխությունից հետո, որ ֆորմալ Հայաստանի արտաքին քաղաքականությունը չփոխվի։ Ուղղակի Հայաստանը նորից կվարի բազմավեկտոր քաղաքականություն, Ռուսաստանը կմնա ռազմավարական պարտներ, ու իրանք հանգիստ նստած էին լավ ու ունեցին Նիկոլ Փաշինյանին ու մտածում էին իրանք, որ այն աստիճանը համագործակցության, որը կա, նաև այդում Եվրոմիության հետ, նաև այդում հիշում եք այդ հայտնի պայմանագիրը, որը անցած տարի նոյեմբերին ստորագրված էր։ Իրանք մտածում են, որ Հայաստանը բավարարական լինի, նույնիսկ պլանավորում էին, գիտեք, մոտավորապես 20-25%-ով ֆինանսավորում ավելացնել, ու մտածում են, որ դա բավարար է։ Հիմա Նիկոլ Փաշինյանը իրանց արջև դրեց խնդիր, ու ես համարում դա նորմալ, բայց նեղանալ պետք չէ իրանցից։ Ինչու՞, քանի որ դա բյուրոկրատական մեծ լուրջ համակարգներ են, բյուրոկրատական ոչ բացասական իմաստով։ Իրանք պետք է մարսեն դա։ Հիմա իրանք կսկսեն մտածել, ահա, Հայաստանը ավելի է ուզում, ավելի ինտենսիվ, ինչ անենք, ու ես մի քիչ սպասենք, ես համոզված եմ դրականը կլինի։ Պարոն Գրիգորյան, դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը իրենց արչեվ խնդիրներ դրեց, այսօր Եվրամիության, Հայաստանում Եվրամիության դեսպան Պյոտր Սվիտալսկին ի պատասխան այս հայտարարությունների վարչապետի նշեց, որ իրենք կոնկրետ գաղափարների եւ ծրագրերի են սպասում կառավարությունից, ասած, որ այո, ինչ կար նախկին կառավարության հետ սկսածն է, այս պահին սպասում են կոնկրետ գաղափարների եւ իրենք բաց են աշխատանքի համար, սա այդ կապված ինչ կասեք, արդյոք չպետք է պահանջներ դնելուն զուգահեռ նաեւ ներկայացվեն գաղափարներ, ծրագրեր։ Այ հենց այդ պատասխանը արձագանքել դրական արձագանքը Նիկոլ Փաշինյանի բարձրացրած հարցերին։ Պարզ է, Նիկոլ Փաշինյանը Բրյուսելին բարձրացրեց այդ հարցերը, հիմա Յունկերը լսեց, Մոգերինին լսեց, Տուսկը լսեց, այդ երեք գլխավոր դեմքերը Եվրոմիության, ու իրանք ուղարկեցին, ես համոզված եմ, հանձնարարականը Պյոտր Սվիտալսկուն, որը գլխավորում է Երևանում Եվրոմիության պատվիրակությունը, որ եկեք խոսեք Հայաստանի կառավարությունը ինչ են ուզում, քննարկեք, ու Պյոտր Սվիտալսկին դա այս դրական արձագանքն է Եվրոմիության կողմից, մենք պատրաստ ենք, բայց բերեք այդ ծրագրերը, հիմա ինչու՞ է գլխավոր խնդիրը իմ կարծիքով։ Գիտեք, կառավարությունը նոր է, նոր ձևավորվեց վարչապետի աշխատակազմը, նոր ձևավորվեցին կառավարությունները, գիտեք, նախարարներ նշանակվեցին, փոխնախարարներ, բայց մեծ հարումով ժամանակ չունեին, ասենք, այդ գրավոր ձևակերպեն այն, ինչ որ ուզում է Հայաստանը։ Ուստեղ է, որ շատ կարևոր է, որ ապարատը սկսի ավելի ակտիվ աշխատել։ Ինչի մասին է խոսքը, որ այդ նոր փոխնախարարները, ովքեր եւ նախարարները, ովքեր պատասխանատու են տարբեր ոլորտների համագործակցության հետ Եվրոմիության, եւ իր աշխատակազմը սկսեն այդ բաները պատրաստել։ Ստեղ ինչու՞ է գործը, եթե դուք նկատել եք, Սվիտալսկին շատ կարևոր շշապեց հարց, ինքը ասում է, քանի որ շատ ու շատ մարդիկ նորերը երիտասարդ են, գիտելիքներ քիչ ունեն, մենք պատրաստ ենք սեմինար անցկացնել օրինակ փոխնախարարների համար, ու սովորել պետք չի ամաչը։ Այսինքն, ինչու այդ սեմինարների կազմակերպման անհրաժեշտություն առաջացավ դեսպանի մոտ, այսինքն որտեղ այդ կիքսեր եղան, ինչ եղավ, որ պետք է պատրաստել փոխնախարարների պաշտոնյաները։ Ես համոզված եմ, որ իրանք տարբեր մակարդակներով դիվանագետները Եվրոպայի, նաև այդվում Եվրոպատվիրակության դիվանագետները հանդիպում են մեր պաշտոնյաների նոր նշանակված, ու պարզ է, այդ շփումներից երևում է, որ այո, պետք է ավելի լավ իմանան ինստիտուցիոնալ ոնց աշխատում Եվրոմիությունը։ Օրինակ, ես այդ հարցերով զբաղվում 15 տարի, ասենք նյուանսները գիտեմ, բայց այդ իրոք այդ գիտելիքները մի ամսում չես կարող ձերբերել, կամ 5 ամսում, ժամանակ է պետք, ուրեմն մարդը նույնիսկ տաղանդավոր կարող է լինի, բայց այդ դասական բաները չի մանա, մինչև սովորի ժամանակ անցնի, ուրեմն իրանք ասում են, մենք առագացնելու համար պատրաստ եք սեմինար անցկացնել, որ դուք սովորեք, ու դա նորմալ է, ես համարում եմ, որ ցանկացած տարիքի պետք է սովորես, դա ոչ մի այդտեղ դրա մեջ ոչ մի բան բան չկա, ու ապարատը պետք է աշխատի, օրինակ Նիկոլ Փաշինյանը ուղարկեց ուղերձ։ Գիտեք հիմա ինչ պետք է աշխատանք տարվի։ Առաջինը այդ ոլորտային պատասխանատուները, չէ՞, ասենք արտգործնախարարությունն է, զարգացման տնտեսական զարգացումներ եւ ներդրումների նախարարությունն է, այլ նախարարություններ, որոնք ասենք ቱրիզմի գործակալություն, մյուսները, ովքեր զբաղվում են տարբեր ոլորտներով, զբաղվում են նաեւ այդ թվում Եվրոմիություն Հայաստան պայմանագրի շրջանակներում, հիմա իրանք բոլորը պետք է խորանան այդ թեմաների, ու իրենց առաջարկները տան, որ մենք նոր առաջարկներ տանք
համեմատ նրա ինչ նախկինում։ Ի վերջո մենք ասում ենք մենք ուզում ենք ավելի սերտ, իրանք ասում են համաձայն ենք, բերեք ծրագիր։ Իրանք մեր փոխարեն չեն կարող ծրագիր գրել, իրանք չգիտեն մեր անհրաժեշտությունը որն է։ Օրինակ վարչապետը, հիշում եք, 1-2 ոլորտեր ասեց նաև այդ թվում ճանապարհաշինության հետ կապված եւ այլ եւ այլ։ Իրանք պատրաստ են, բայց դու պետք է բերես բացի դրանից։ Շատ կարևոր է շարունակել պայքարել կոռուպցիա դեմ։ Գիտեք ինչ, իրանք ասում են՝ լավ, դուք ուզում եք ավելի մեծ ծավալի աջակցություն, բայց կներեք, մենք գիտենք, որ ստեղ մխսխվել են փողերը, բարիս բուն իմաստով կերվել են, խժռվել են, ոչ թե գիտեք կոռուպցիան, կոռուպցիա կա էլի, ասենք 100% սա գողացել են, ուրեմն դու պետք է ապացուցեք, որ կոռուպցիայի դեմ պայքարը ֆորմալ չի, հիմա սկսվեց շատ հաջող, բայց պետք է ապացուցեք, պետք է մի քանի դատավարության process-ներ ավարտվեն, իրանք էլ չէ, ինչ որ պատասխանատու իրանց մոտ երկրներում դա շատ տրանսպարենտ է, իրանք ասենք եթե ֆինանսավորում լուրջ փողեր ուղարկեն ու կանեն իրանք, կասկածի չնա, բայց իրանց մոտ նաև կանջեն իրենց հարսարակությունը իրենց կառավարություններից։ Դուք փող եք ուղարկում երկիր, որտեղ որ խնդիրներ կան։ Հիմա ոնց բոլորին բացատրես, որ նոր կառավարությունը ունի կամք եւ այլ եւ այլ։ Ուրեմն դիվանագետները տարբեր երկրներում ակտիվ պետք է աշխատեն։ Եվ այլ եւ այլ։ Դուք սիստեմատիկ աշխատանքն է կարևոր, ոչ միայն, ասենք, հետագարկիր մտքեր ելույթները, որը ունի վարչապետը։ Ապարատը պետք է սկսի աշխատել։ Այ ես կարծում եմ, ստեղ է մեր խնդիրը։ Այո, երիտասարդներ են կարող են աշխատել, թող սովորեն։ Թող սովորեն, նշանակվել են, թող հիմա շարժվեն։ Ու դա նորմալ է, նորմալ է, պետք չի մտածել, որ դա, ասենք, վատ է։ Երիտասարդ ղեկավարները վատ բան չի, բայց պետք է սովորեն աշխատեն։ Չեն կարող, կաջակցենք, պատրաստենք հասարակական կարգով, առանց ոչ մի բանի կաջակցենք, բայց իրանք պետք է, չէ՞, նախաձեռնով հանդես գան։ Նախաձեռնող բաները իրանք պետք է անեն, ասենք, ես չգիտեմ, որն են կարիքները։ Ելույթների ժամանակ մենք ասում ենք, ես պետք է արվի, ես պետք է արվի, մենք պատրաստ ենք, կողմ ենք, ես միանշանակ պետք է ասեմ, որ այո, մենք կողմ ենք, որ հաջողությամբ պսակվի այդ աշխատանքը նոր կառավարության, դա բոլորիս համար կարևոր է, ոչ թե առանձին կուսակցությունների կամ առանձին մարդկանց, ամբողջ հասարակության համար։ Վստահությունը մեծ է, բայց երկրորդ, երրորդ, չորրորդ, 15-րդ դեպքերը պետք է շարժվեն։ Այսինքն ստացվում է, որ այս պահին ֆինանսական աջակցություն ակնկալելուց զատ գործողություններ պետք է իրականացնի կոնկրետ կառավարությունը, այս պահին հերթը կառավարությանն է փաստորեն։ Եվրամիության մեսիջը ուղղված է։ Այո, այո։ Ու գիտեք, ես նաև ինչ որ բանի մասին եմ ուզում ասել։ Կյանքում չեմ լսել, որ Եվրամիությունը ֆորմալ մենակ ֆինանսավորի։ Եվրամիության աջակցությունը շահկապված է հազար մի հարցերի հետ, օրինակ մարդու իրավունքների ոլորտի բարելավում, արդարադատության համակարգի անկախացման process, կոռուպցիայի դեմ պայքարի ոչ միայն կետային, նաև համակարգային։ Օրինակ այսօր Եվրոպայի դեսպաններից մեկը խնդրեց հանդիպում, մենք առավոտ հանդիպեցինք, ու այդ դեսպաններից մեկը իրոք այդ պետությունն էլ ուզում է եւ առանձին աջակցի մեր կառավարության։ Ու իրենք բարձրացրեցին հարց այդ կոռուպցիայի դեմ։ Ես պարզը բացատրեցի, որ իրոք կամ կա պայքարը սկսվեց, բայց ինքն ասում է, բայց ո՞ր ինստիտուտներն են զբաղվում։ Ես նույն ես ոսոսի կա դատախազություն, հիմա պրոբլեմներով, բայց ինչ որ բան անում են, քնչական մարդ են, ասում եմ ոչ, դա քիչ է մեզ համար։ Մեզ համար շատ կարևոր է, որ դուք հատուկ դատախազություն հիմնեք, հատուկ հանձնաժողով ստեղծեք, հատուկ դատարաններ, որոնք կոռուպցիայի գծով են զբաղվում, թե չէ նաև մասնագիտացված, հատուկ, որ դա ստեղծվեն ազգային ժողովով, Եփելի նորու արտահերթ ազգային ժողովի ընտրությունները, որ կամք ունենա այդ ստեղծել։ Այդ դեպքում ես ասեմ, լրջագույն ֆինանսավորում, կդա ավտոբատ պետք չի կընտրել ոչ մի բան։ Բայց ես հասկանում եմ, որ կառավարություն չուներ այդ կամ ժամանակ հասցնել։ Ու հետ է, որ ես բացատրում եմ դիվանագետներին տարբեր երկրների, հասկացեք, կամք կա, քայլերը փայլուն արված են, բայց ժամանակ այդ կամ չկար, այսպես մի պահանջի։ Ահա, այդ դեպքում իրանք սկսում են հասկանալ, այ մենք հասկացանք, ու համաձայն ենք, կսկսենք նույնիսկ մտածել ավել աջակցել, բայց հասկանում եք, իրանք ուզում են համակարգային պայքար։ Օրինակ Ուկրաինայի դեպքը իրանք շատ փախացրեց։ Դուք գիտեք, որ Ուկրաինայում այս վերջի 3 տարիների ընթացքում մոտավորապես մի քանի հազար պաշտոնապես чиновник ձերբակալվեց, բռնեցին կոնկրետ կաշատի վրա, եւ նախկիներին, եւ այսօրվա, այսօրվա նոր նշանակված մարդկան։ Դուք գիտեք, որ ոչ մի գործ, ոչ մեկը դատարանով չի ավարտվեց ինչով, որ դատավրճիր,
կայացվի ու այդ մարդը ասենք նստի 2 տարի, 5 տարի, ոչ մեկը։ Առանքում պլստացին, ինչ որ սպիսաց արեցին, ու իրենք ասում են, դա է պատճառը, որ Ուկրաինային վերջի ժամանակներից, վերջի մի տարի դադարեցրին մեծ աջակցություն տալ։ Տալիս են աջակցություն, բայց և Միացյալ Նահանգները, և Եվրոմիությունը, քանի որ իրենք ուզում են տեսնել արդյունք։ Օրինակ, շատ էֆեկտիվ կլիներ, եթե նախկին վարչապետներից մեկը կամ նախագահներից մեկը, որը իրոք ինչ որ խարդախությունների մեջ էր, պարզավորինական պետք է անես, որ ձերբակալվի։ Այդ դեպքում իրենք կհասկանան։ Եթե տեղին է, ես չեմ ասում արեստական դառնանք, բայց եթե տեղին է, այդ դեպքում իրենք, քանի որ իրենք ինձ ասին, այո, շատ լավ է, որ էս մարդկանց հետ սկսվեցին պրոցեդուրաները, նույնիսկ ալանավորված մարդիկ կան, մերձավորներ սերսարքան, բայց իրենք ասում են, դա նախկին նախարարներ էին, ասում են ոչ, դա նախկին վարչապետ, ասում են ոչ, ուրեմն կսպասենք, ուրեմն այս պայքարը պետք է հասնի առաջին նախկին դեմքերին, հասկանում եք, որ իրենք հասկանան, որ դա իրոք պայքարը, այո, այդ ինչ որ մենք ձեզ հետ հավատում ենք ու գիտենք, դեր իրանց համար դա ապացույց չէ, ժամանակով կլինի ապացույց։ Ի պատասխան Նիկոլ Փաշինյանի այն հայտարարությանը, որ Եվրամիության քաղաքականության մեջ փոփոխություն չի նկատել, Սպիտալսկին այսօր ասաց, որ Հայաստանի քաղաքականության փոփոխություն ևս չկա, եւ այդ գոյություն չունեցող փոփոխության պարագայում ինչ Եվրամիության քաղաքականության ինչ փոփոխության մասին է խոսքը, սա ինչպես կմեկնաբանեք։ Դա բավական լավ արգումենտացիա է, բայց դրա ես պատասխանը ունեմ, ու ես անպայման կհանդիպեմ պրոֆեսոր Սպիտալսկի հետ, իրար ճանաչում ենք, համագործակցությունը մեր շատ լավն է, մեր կազմակերպության հետ, հասարակական Եվրամիության պատվերակցությունը, ու իրանք կբացատրեն։ Այո, ֆորմալ իրանք էլ ճիշտ է, Նիկոլ Փաշինյանն էլ ճիշտ է։ Ֆորմալ բազմավեկտոր քաղաքականությունը շարունակում է նաև նոր կառավարությունը, բայց բովանդակությունը ուրիշ է։ Նախկին իշխանությունները ինչա ստորագրեցին, այդ պայմանագիրը Եվրոմիության հետ ստորագրեցին, դու կարողացու տեսել ստորագրեցին, բայց իրանք միջից բան չէին իրականացնում, չէին էլ պլանավորում, ֆորմալ ստորագրեցին, գիտեք ինչի, քանի որ Հայաստանի հասարակության մեջ դժգոհությունը շատ մեծ էր, իրանք քաղաքականությունից ֆորմալ ստորագրեցին, հիշում եք ինչ էին անում նախկին իշխանությունները, ասում էին Եվրոպայի հետ աշխատում ենք, ՆԱՏՕ-ի հետ, ինչ կար չկա, տալիս են Ռուսաստանին։ Ուրեմն ֆորմալ համընկնում է նախկին բազմավեկտոր ու այսօր, բայց մենակ ֆորմալ բովանդակությունը հիմա կլինի։ Ինչի մասին է խոսքը, եւ Ռուսաստանի հետ այսօրվա իշխանությունները նոր կաշխատեն, եւ բովանդակալից համագործակցություն կլինի նաեւ Եվրոպայից։ Այ դա էր ասում Նիկոլ Փաշինյանը։ Ուղղակի իր թիմը նաեւ պետք է բացատրեն աշխարհին, որ Նիկոլ Փաշինյանը ինչ նկատի ունի, երբ որ ասում է ֆորմալ նույնն է, ինչ որ նախկին ու մեր եղել։ Ֆորմալ ձևաչափը նույնը կլինի, բազմավեկտոր քաղաքականությունը դա կոչվում, բայց բովանդակությունը նորը կլինի, ես էր ասում Նիկոլ Փաշինյանը, ու դու դա պետք է բացատրես, այո, դիվանագիտական աշխատանք պետք է տանես, բացատրես տարբերությունը, ու տարբերությունը եկան կլինի, քանի որ Նիկոլ Փաշինյանի թիմը կիրականացնի նույն Եվրոպայի հետ պայմանագիրը, ոչ ֆորմալ, ռեալ կիրականացնի, հասկացար, ոչ թե կասի դե ստորագրեցինք հերիքա, քանի որ այդ պայմանագիրը հնարավորություն տալիս, օրինակ, արդարադատության համակարգում անկախ համակարգ ստեղծել, նախկինում էլ այդպես է այսօր, բայց անկախ համակարգ շանս ունի ստեղծել մենակ մի մարդ, Նիկոլ Փաշինյան, ուրեմն դու պետք է դա բացատրես, եթե պարտությունները բացատրում ես, այո, իրանք էլ սկսում են ոգևորվել ու չեն տա այս ձևի հարցեր։ Պարոն Գրիգորյան, կուզեի նաև կարճանդրադառնայինք Ղարաբաղյան ճակատում դեպքերի զարգացմանը եւ Փաշինյանի հայտարարություններին, այս ֆոնին վերջին շրջանում մի քանի անգամ Նիկոլ Փաշինյանը խոսեց, որ Արցախում ռազմաքաղաքական իրավիճակը բավականին լարված է, նա նաև նշեց, որ միջազգային հանրությունը պետք է այս առումով հստակ ազդակներ հղի Ադրբեջանի, որտեպ դա համարում է հարված ոչ միայն Հայաստանին, այլև ժողովրդավարությանը, իսկապես ակնկալել, որ միջազգային հանրությունը այդ ազդակները կհղի, եւ ընդհանուր առմամբ այս իրավիճակը ինչ զարգացումներ եք դուք կանխատեսում Արցախյան ճակատում։ Նու նախ ուզում եմ ասել, որ ՆԱՏՕ-ի ԿԿԹ ժողովում ընդունվեց ամփոփիչ հռչակագիր, որտեղ դու գիտեք, կա մաս, որը վերաբերում է կոնֆլիկտների լուծման, նախկին Սովետական Միության տարածքում, հետ խորհրդային տարածքում, Ղարաբաղը նկատի ունեն, Մեծ Դնեստրը, Աբխազիան, Հարավային Օսիան, ու հիշում եք, այնտեղ հստակ գրված է, որ միայն խաղաղ ճանապարհով պետք է լուծվեն, ուրեմն դա դրական է, որ Նիկոլ Փաշինյանը մասնակցեց այն խոշոր միջազգային կառույցի աշխատանքին, ԳԿԹ ժողովին, որտեղ դա հստակ հնչեց, ու դու գիտեք, Իրան հրավիրեցին ՆԱՏՕ-ի ԳԳԹ ժողով հենց այն ֆորմատով, որը Աֆղանիստանին վերաբերում է, քանի որ այդ խաղապահ
միսիայում Հայաստանը կա, ու այնտեղ ելույթի ժամանակ պարզա խոսում էր այդ թեմային վերաբերվող Աֆղանիստան, խաղապահ ուժեր, բայց հիշում եք, ինքը գումարեց նաև մի քանի միտք կախված Ղարաբաղի հետ, ու ասաց, ես ստիպված եմ դա ասել, քանի որ իմ կոլեգան, Ադրբեջանի ղեկավարը, ու կոլեգան ես դրական իմաստով ասում եմ, զուտ ֆորմալ, քանի որ Ադրբեջանի նախագահի գործելակերպը իրոք թշնամու երկրի գործելակերպ է, բայց կոլեգան, այս ղեկավարը Ադրբեջանի խոսեց Ղարաբաղից ու ապակահորշվեց ձեզ, տեսակ, մասնակցելը ՆԱՏՕ-ի գագաթաշրջանում շատ կարևոր է, որ ամբողջ ՆԱՏՕ-ի երկրների բոլոր ղեկավարները լսեցին Հայաստանի դիրքորոշումը, ու ըստեղ ես կարծում եմ ինքը շատ ճիշտ ասաց, որ շատ վտանգավոր է այդ ագրեսիվ կեսկածը Ադրբեջանի, ոնց մենք կարող ենք Ղարաբաղը հարցը լուծել առանց վստահության մտնոլորտի, այդ մտքերը, որ ինքը ասաց, շատ տեղին են ու ճիշտ են։ Մյուսը, հիմա մի փոքր տարանջատեք այդ գագաթաժողովի իր ասածը ու ընդհանրապես իր ասածը Ղարաբաղի հարցի հետ կապված։ Շատ ճիշտ է, որ ինքը ասում է, որ լարված է, վտանգավոր է, մենք համապատասխան ցուցմունքներ տվեցինք համապատասխան գերատեսչությունների, նաև պաշտպանության նախարարության, որ ամեն ինչը պետք է պատրաստ լինեք։ Հիշում եք նախկին իշխանությունները ինչ են անում, անընդհատ մեզ հանգստացնում էին, չէ, ոչ մի բան չի լինի եւ այլն։ Շատ ադեկվատ արձագանք է այստեղ, ես միանշանակ ողջունում եմ, դա ճիշտ մեսիջներ են, բայց նաև մեսիջները միջազգային հանրությանը, որ դե մի քիչ աշխատեք Ադրբեջանի հետ, մի քիչ այդ ագրեսիվությունը, որ տոնը մի քիչ փոքրացնեն, որ կարողանանք Ղարաբաղի հարցով ասենք վերսկսել բանակցությունը, ես էլ իր մեսիջը, ես այդպես ընկալեցի։ Տեղ կհասնի Պարոն Գրիգորյան։ Միանշանակ կհասնի, գիտեք ինչ, շատ դժվար է Ադրբեջանի վրա ազդել կամ Թուրքիայի, բայց կհասնի, քանի որ այդ մեծ միջազգային ֆորում, որտեղ որ կար լեգիտիմ Հայաստանի ղեկավար ու կիսատ-պրատ լեգիտիմություն Ալիևը, Ալիևը այդ տարբերությունը զգաց, այդ դրա հետ եմ ես կապում, որ Ալիևը ի վերջո ինչ որ նախապատվությունների հետ կապված Եվրոմիություն Ադրբեջան համագործակցության փաստաթղթի չէ ստորագրեց, դա լիարժեք պայմանագիր դեր չի, որը Հայաստանը ստորագրեց, բայց նախապատվությունների փաստաթուղթ ստորագրեց, ինչի՞ է կապված, որ ստիպված էր, ստիպված էր, քանի որ տեսնում է, որ մեր լեգիտիմ իշխանությունը ընդունվեց բավական դրական, այդ հարվածը իրանց չէ, իրանց նպատակը մեկուսացնել մեզ աշխարհից, մեկուսացնել, ասել, գիտեք ինչ է Հայաստանը, ինչ որ զավթ թող է եւ այլն, չստացվեց, ինքը տեսավ այդ հետագարկրությունը Հայաստանի նկատմամբ, դրա համար է ստորագրեց, բայց այդ ստորագրված փաստաթուղթը նաեւ դնում է Ադրբեջանի վրա Եվրոմիության հետ, դնում է պայմաններ, այնտեղ հստակ փաստաթղթում ֆիքսված կլինի ինչ իրավունք ունի, ինչ իրավունք չունի, նախ Ղարաբաղի հարցով գրած է, որ խաղաղ ճանապարհով պետք է լուծվի, մեզ դա պետք է, դա ինչ որ զսպիչ մեխանիզմներ են, փոքր մեծ, բայց շատ անհրաժեշտ են։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում ենք գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար Ստեփան Գրիգորյանի հետ։